Hill, Natali Ani Christie. Եվ կարևորը որակի ալերկերով եւ երաժիշտներով եւ հիմա ուզում եմ դեմ հրավիրել իմ վերջին կատարմամբ իմ շատ սիրված ընկերոջը, որը ձեզ հայտնի է արդեն իսկ շատ անգամ հեռուստատեսությամբ ցուցադրվող հաղորդումներից եւ ուզում եմ նրան դեմ հրավիրել եւ ուզում եմ կատարենք մեր դուետը միասին եւ բարձր ողջունելով դիմավորենք Մհեր Արմենիա. Բարեկո։ Բարեկո։ Ես ողջունում եմ ձեզ, բարեկամներ, ես շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, ես Միացյալ Նահանգներում առաջին անգամ եմ եւ ուրախ եմ, որ կարող եմ այս գեղեցիկ երգերով ձեզ ներկայանալ, շնորհակալ եմ ձեզ Պարոսացյան հրավերքի համար, ամեն ինչի համար եւ շնորհակալ եմ գործընկերուհուն գեղեցկուհի Անի Քրիստին։ Շնորհակալություն ձեզ, որ այստեղ եք։ Ավելի լավ ձեզ տեսնել։ Գեղեցիկ երգը մայստրոյի գրված օպերայից այս պահին ձեզ համար։ Գնացինք։ Ես ուզում եմ, որ դուք լավ ծափարեք մեր հիանալի երաժիշտների, որոնք այսօր իրոք ամենքանին ոգեշնչել լավ հնչեցրել։ Թվացվաղուց ենք մենք ծանոթ, անցած բոլոր իմ օրերի մեջ, հնդրել եմ քեզ ես ամեն օր, կանչել եմ միշտ ու երազել ես, ժպիտը քո ինձ գերում է, հայացքդ լուր ինձ կախարդում, ինձ թույլ տուր, որ սիրեմ քեզ, մի օր հանձնեմ ես կտավի, քեզ գույներով նոր ինձ սիրող ես, ես շրջանաչել չեմ տեսել, բայց ուրախ եմ, որ ես տեսա, ես վերջապես, ու ինձ հաճելի է շատ քո խոսքերը, այստեղ ոչ իմ աշխարհը, գույներ պես-պես ու նկարներ, այստեղ են իմ երազները, հերթով ծաղկում կտավների, ու կան այստեղ իմ գույներն է։ Շատ եմ դուր գալիս ինձ բոլոր նկարները, ոչ եմ հասկանում ոչինչ նրանցի, դե ինչ համաձայն եմ, որ աշխարհի ես, այսօրը ես կհիշեմ քեզ, ես էլ կհիշեմ, այս պահը ես չեմ մոռանալ, իմ անուշ մեղեդի հնչեց, ու թեև առապես պես այսօր, թեև առապես պես այսօր, լսվեց հույսով, այսօրը ես էլ կհիշեմ,
Քրիստի։ Արասատյան։ Oh,
Bajo este estudio